Profesionalizm, ուղիղ խոսք եւ շքեղություն։ Ահա թե ինչպես կարող են բնութագրել մեր հաջորդ տարվա լավագույն հաղորդավարուհի անվանակարգում հաղթող ճանաչված Դինա Ակոբովնային։ Ծափահարեն։ Միշտ գեղեցիկ, միշտ նմայիչ, միշտ փայլուն։ Շնորհակալ եմ ամբողջներս նրանց, ովքեր այստեղ են, հարգանքներս կազմակերպիչներին։ Եվ ինձ համար կրկնակի ուրախություն է, որովհետև մայիս ամսին Նյու Յորքում Big Apple Music Awards-ի ժամանակ ես Սփյուռքի կողմից արժանացել տարվա լավագույնին։ Եվ նաև հանրության կողմից շնորհակալ եմ շատ, որ բացառություն են փաստորեն լինում են այս կյանքում։ Հարգանքներս ձեզ և շնորհակալ եմ կոլեգաներիս, ու մտրել եմ նրանք լավագույն են, առավելևս այն կյանքերը, որ այստեղ մասնակցել են։ Հարգանքներս ձեզ։ Gracias.